Պարոն Խաչատրյան, նախ ընթացքը ոնց եք գնահատում քարոզարշավի, արդեն չորրորդ օրն է, ինչ տպավորություններ ունեք շփումներից։ Շատ լավ տպավորություններ ունենք, բնակիչները լավ են վերաբերվում Մեխակյան Արգիշտին, վստահաբար ճանաչել են և հասցրել են Մեխակյան Արգիշտի գործը զգալ։ Ձեր ընդդիմադիրները համառորեն հրաժարվում են բանավեճերից։ Ինչ դիտարկումներ ունեք, ինչն է պատճառը, եթե կա ասելիք, կա հնարավորություն, բայց չեն ներկայանում։ Մեր ընդդիմադիրները ինչ-որ մի հատ լրատվականի, երևի թե վստահ եմ, իրանց կողմից ֆինանսավորվող լրատվականի մոտ խոսել էր, որ Արգիշտի Մեխակյանին բանավեճի եմ հրավիրում, բայց երբ որ օրենքով սահմանված կարգով բանավեճ էր երեկ կազմակերպված, այս մարդկանց չենք կարող գտնենք։ Եվ վստահ եմ, երևի մինչև այսօր վախից էլ քարոզարշավի էլ չի ելել, որովհետև ժողովրդին էլ պիտի պատասխան տան։ Էս ուր ես, տղա ջան։ Ինչ վախում են ձեր կարծիքով, ասելիք չունեն, ինչն է պատճառը։ Ես չեմ կարող ասել վախում են, ուղղակի ճիշտ կլինի, երբ որ մարդը ինչ-որ մի բանից խոսում է, դրան պատրաստ լինի։ Խորհուրդ կտամ մտածեն, նոր խոսեն։ Որը կլինի ձեր կոչը վաղարշապատցիներին։ Վաղարշապատի բնակիչները իմաստուն ժողովուրդ են և վստահ եմ, Մեխակյան Արգիշտին կընտրեն, ամենալավ տարբերակը Մեխակյան Արգիշտն է և Վաղարշապատում հաջորդ օրվանից, Մեխակյան Արգիշտի ընտրված հաջորդ օրվանից արագ տեմպերով կգնա զարգացման։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։